Բարի ուշ երեկո, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ինչպե՞ս եք, հուսով եմ լավ եք։ Ես էլ եմ շատ լավ, շատ զբաղված եի, կներեք ես երկու օրվա պասիվության համար, շատ զբաղված եի, քանի որ երեխաներն արդեն տանն են երեքվանից, նրանց գրքերը, մի փոքր նրանց գեստապահարանները դասավորեցին, քանի որ աղջիկներն արդեն մեծ են, Ալենն էլ, այսինքն արդեն իր կարծիքը ունի, եւ իրենք են որոշում, որը թողնենք, որը կհակնեն, որը ոչ, այդ գործերով էի զբաղված, բայց ինչևէ, այդ ընթացքում մեր խոհանոցային աշխատանքները չեն տուժել, անընդհատ պատրաստել եմ, օրինակ այսօր պատրաստել էինք համեղ վարդեր, ուզում էի նկարել, հետո փոշմանեցի, մտածեցի, որ լավ, ավելի լավ է, ես կտեղադրեմ նկարը, մեկ նկար եմ արել, միայն մեկ երկու նկար Instagram-ում, Facebook-ում story-ի համար, կդնեմ նկարը, եթե ձեզ դուր կգա ու կան մարդիկ, գիտեմ, որ շատ շատերը գիտեն այդ բաղադրատոմսը, շատ շատերն են պատրաստում, բայց եթե կան մարդիկ, ինչպես մյուս բաղադրատոմսերը ներկայացնելուց հետո ինձ գրում եք Facebook-ով կամ Instagram-ով ու ես սիրով կարծում եմ, չեք ժխտի, որ սիրով պատասխանում եմ, ես անգամ էլ կամ կպատասխանեմ հարցերին, կամ եթե կուզեք ամբողջական հոլովակ կնկարեմ մի 10 րոպեանոց թեկուզ, կարճ, որովհետև այնտեղ այդքան էլ անելու բան չկա, ու ձեզ ցույց կտամ իմ տարբերակը, թե ես ինչպես եմ պատրաստում այդ գեղեցիկ աշխարհի ամենագեղեցիկ ամենահամեղ վարդերը։ Այդպես։ Ուրեմն այսօր այնպես էլ, որ էլ բան չունեի անելու խոհանոցում, որոշել էի, չգիտեմ, մտկովս անցավ, այսպես փորձարկումներ անել, էքսպերիմենտներ անել, մտածում էի ինչ տարբերակ, քանի որ ես չեմ սիրում կրկնվել, երբ իմ տանը հյուրեր են լինում, կամ թեկուզ ընտանիքիս անդամներն էլ, ճիշտ արդեն այդպես ասած վատ են սովորում, մեկ-մեկ նեղում են արդեն, որ էդի չենք ուզում ուտենք, էս ենք ուզում կամ նորություն ենք ուզում, բայց ինձ դուր է գալիս հաճելի նեղությունը, ու որոշել է ինչ որ մի նորույթ, ինչ որ մի բան, միշտ դժվար է, ասենք ինչ որ մի բան մտածել, թե ինչ պատրաստել մատուցման համար ինչ որ մի բանի հետ, այսինքն հիմնականում լինում են դեպքեր, երբ ես արդեն գիտեմ մսայինը ինչ է լինելու, մտածում մսի հետ ինչ մատուցեմ, այդա, որովհետև դե մակարոն եղենը ոչ շատ հաճախ են օգտագործում, օգտագործելուց էլ միայն ես ցույց եմ տվել բարելա ֆիրմայի ու այնել ամբողջական հացահատիկի ալյուրով պատրաստված մակարոն եղենը, դե այսպես հնդկաձավարը պետք է ռուսական խանութ գնանք, որ գնանք, չնայած գնում ենք, այսպես, բայց հիմա ինձ մոտ այնպիսի բան էի ուզում նորույթ, թե մսային ինչ-որ մի բան, օրինակ ինչ պատրաստենք, ասենք ու ձեզ էլ ցույց տալ, ուզում էի փորձարկել, ձեզ էլ ցույց տալ, որպեսզի դուք էլ ինչ-որ մի նորույթ մտցնեիք ձեր ճաշացանկում, քանի որ հայաստանաբնակները կամ ուրիշի ավելի շատ հաճախ են հյուրեր ունենում, քան ասենք եվրոպաբնակ կամ թեկուզ ես, ունենում եմ հյուրեր, բայց ոչ ամեն օր ասենք, եւ ինչու՞ չէ, որ կարողանանք ինչ-որ նոր բաներ ներկայացնել։ Եվ այդպես որոշեցի էքսպերիմենտ անել, բերեցի ամեն ինչ այսպես դրել է, ու Անգելինան եկավ, ասում է՝ «Մամա, այսօր բան չես նկարում»։ Հետո Էլենը դուրս եկավ սենյակից, ասում է՝ «Մամ, ես ինչ ա եղել, ինչի բան չես ուզում նկարես, էլ չասեմ Զոյկայի ու Ալենի մասին»։ Ու ասեցի՝ «Լավ, ի՞նչն ա ինձ խանգարում, որ ես էքսպերիմենտը միասին անենք»։ Այսպես իրար հետ անենք, ոչ թե ես փորձեմ ու հետո ձեզ ասեմ, որ տեսակներ ավելի համեղ, այլ միասին կանենք։ Ասում եմ, որ առաջին անգամ եմ փորձում, դե բաղադրիչները բոլորիս ծանոթ բաղադրիչներ են, միասին կանենք, միասին կփորձենք, եւ ես վերջում անկեղծորեն կասեմ ձեզ, թե որը ինչ համեր ու որը ավելի տեսակի մարդկանց դուր կգա։ Ուրեմն այսպես, ինչ եմ որոշել անեմ, որոշել եմ, այսինքն պատրաստել ինչ-որ մի բանը, ոփ լավեղեն չեմ անի, ես կպատրաստեմ քինուայով, քինուան, եւ կմատուցեմ մսային բաժինը, այսինքն բանջարեղենային բուսական բաժինը կլինի քինուան, քինուայի մասին շատ եմ խոսել, ունեմ ամբողջական հոլովակ, կարող եք դիտել, հղումը կթողնեմ էստեղ, եթե ովքեր որ դեռ չեն դիտել կամ կուզեն լսել, միայն մի բան կասեմ, որ քինուան սուպերֆուդ է համարվում, անփոխարինելի է, բայց եթե ուզում եք, դուք կարող եք քինուան փոխարինել, ասենք հնդկաձավարով, բրնձով, մակարոնեղենով, որը կհամադրվի, կամ կարող եք բրինձը, ոնց որ անում ենք բրինձն ու ոսպը, նույնքեր բանեք բրինձն ու քինուան, բայց հա, այդպես հիմա մսային բաժինը, ուրեմն
որոշ ու այստեղ ունեմ, պահել եմ այսպես մի փոքր, այդ փորձի համար պահել էի վարդի խճողակներ, որը աղացած միս է, խոզի եւ տավարի աղացած փապկամիս է, սող, սխտոր, կանաչեղեն, աղ, պղպեղ։ Այստեղ ունեմ երկու հավի կրծքամիս, որը երկուսը կլցոնեմ տարբեր միջուկներով։ Ինչ եմ որոշել անել։ Որոշել եմ միջուկը պատրաստել այսպես սնկով, կանաչի սխտոր, ունեմ պաների տեսակներ եւ կարակ։ Ուրեմն առաջինը սկզբում պետք է, որպեսզի շատ արագ ստացվի, շատ երկար չլինի, այսպես ասեմ, պետք է առատ բուսը, առատ չէ, այդքան շատ առատ չէ, բայց բուսայուղի մեջ, այստեղ ունեմ զեյթունի ձետ, տեսել եք, որ ես զեյթունի ձետ եմ հիմնականում օգտագործում ուտեստների մեջ, պետք է տապակեմ, կրակը մի փոքր ավելի ուժեղ կանենք, որպեսզի ինքը հյութը դուրս չգա, արագ-արագ կխառնենք, որպեսզի կարմրի, բայց ջուրը դուրս չգա, չենք համեմի, որ աղը գլցնենք, ջուրը հյութը դուրս կգա, դա մեզ պետք չի։ Վերջում այստեղ արդեն կհամեմենք, որ իմանանք, որովհետև պանիրները տարբեր աղիության են, օրինակ այստեղ ունեմ ռոկֆոր տեսակի պանիր, որը շատ աղի է, այստեղ ունեմ սերուցքային պանիր, որը այդքան էլ աղի չէ, այստեղ ունեմ այս մի տեսակը, որը նույնպես աղի է, մի խոսքով, որպեսզի աղին, անալին, շատ աղի չստացվի։ Ինչ ենք անելու, հիմա կդնեմ տապակվելու սունկը, սունկը հետո կբերեմ այստեղ, նոր կխառնեմ սրան, սա տապակն է, որով դնելու ենք ջեռոց, և կդնեմ խաշվելու քինուան։ Քինուան ինչպես ենք խաշում, լցնում ենք կացայի մեջ, լավ լվանում ենք, քանի որ վերջի վերջո ինքը սերմ է, միգուցե դառնություն ունենա, լավ լվանում ենք և խաշում ենք բրնձի նման, չգիտեմ ով, մեկին մեկ եք լցնում կամ մեկին մեկ ու կես, ասեմ եթե մի բաժակ քինուա է, մեկ ու կես բաժակ ջուր, կամ ինչ, բայց ինքը 10 րոպեյում արդեն պատրաստ է լինում։ Այդպես մի փոքր աղ դեկանեք ըստ ձեր ճաշակի։ Այդպես այդ ամեն ինչը անեմ ու վերադառնամ, շարունակենք։ Ուրեմն քինուան արդեն դրեցի եփի, սուրտն էլ է ժարիվում, մի բան ասեցի, ասեմ, որ ես ընթացքում դա էլ անեմ, այստեղ հավի կրծքամսերն են, այսպես ամբողջական, բայց ինձ պետք է բարակ ու ինչքան հնարավոր է մեծ։ Ես մարազի սառցախցիկում ունեի ավելի մեծը, այն հնդկահավի կրծքամիս, բայց դա սառած էր, միջև հետքար, սա թարմ էր, դրա համար ես այսպես կբացեմ դանակով, ինքը այսպես ուղակի կբացեմ, այսպես կբացեմ, ու նոր կծեծեմ լավ, պետք է ծեծենք սրանով, ինչպես լանգետնենք ծեծում երկու կողմից, ես ունեմ վիենական շնիցելի բաղադրատոմսում, ցույց եմ տալիս, ինչպես հեշտ ծեծել, եթե ուզում եք կարող եք տեսնել, դա կծեծեմ երկու կողմից լավ բարակ և լավ, ինչքան հնարավոր է մեծ, դա էլ կսարքեմ, կպատրաստեմ, մինչև սուրտ էլ պատրաստ լինի ու վերադառնամ։ Ահա եւ վերջ, վերադարձա, այնքան անհամբեր եմ, ուզում եմ արագ պատրաստեմ, փորձեմ, ինձ էլ շատ հետաքրքիր, դրա համար ուրեմն այստեղ բացեցի կրծքամսերը, այստեղ ունեմ սունկը եւ սխտորն եմ ավելացրել, կանաչին չեմ ավելացրել դեռ, ուրեմն ուզում եմ առաջինը պատրաստեմ, հետո նոր կանաչին կավելացնեմ, արդեն երբ որ ռոկֆոր պանիր անեմ, որ այդ մյուսը կանաչ լինի մի փոքր, ռոկֆոր պաներով սոուսների տեսակներ շատ ունեմ, շատ չէ, մի քանիսը ունեմ, պատրաստում եմ, դա էլ հետո հերթով ցույց կտամ, ուրեմն այսպես, ինչ եմ անում, նախ, քանի որ այստեղ ավելացնելու ենք, արդեն այստեղ սև պղպեղը, լավ, սև պղպեղ անենք, սև պղպեղը պետք է, բոլոր դեպքերում այստեղ ուղակի շատ չէ, քիչ աղ կանենք, մենակ մեջից վրան հետո կպատրաստենք այն հրաշք սոուսը, որով ես օծում եմ այսպես մսային հավերը եւ այլն այդպես հիմա կերեսները, դա կպատրաստենք, կքսենք, որ գեղեցիկ միա տեսնեմ ոնց է ստացվում, հետո նոր, ուրեմն այսպես, հա, ինչ ենք ունենք այստեղ, ինչ կավելացնենք, ավելացնենք այս պանիրը, այսպես, մի փոքր այս մյուս սերուցքային պանիրից, եթե ինձ մոտ սոուսը շատ մնա, ոչինչ, այստեղ կարակ ունենք, կարակն էլ ավելացնենք, քանի որ սունկը դեռ տաք է, ինքը հեշտ է լինելու, կարակն էլ ավելացնենք, այստեղ, չէ, ուրեմն, այստեղ ռոկֆոր չենք ավելացնի, չէ, հիմա, այսպես խառնենք,
եւ որպիսի հեշտ լինի ավելի դնել, այսպես լցնելուց, որ դուրս չկա, քանի որ ինչքան էլ ուզում է լավ ծեծած լինենք, ծակեր մնացած լինում են եւ որպիսի դուրս չկա, ես ընդհանրապես այսպես պատրաստում եմ, իհարկե ոչ այս ամեն տեսակի բաներով, միայն կարաքով սնկով կամ կարաքով ու մաղադանոսով այսպես դնում եմ սառումը, երկարավուն եմ անում, դնում եմ սառումը Կիևսկի կատլետի համար, բայց քանի որ հիմա այդքան ժամանակ չունենք, ես օրինակ մտածում եի, որ այսպես գնդիկ եմ անելու, գնդիկ ու այսպես դնեմ մեջը, բայց քանի որ հալվեց, շատ սառն էր, հենց այսպես կդնեմ մեջտեղում, էլի գնդիկ ստացվեց, ոչինչ, այսպես կդնենք մեջտեղում, ուրեմն, այս մյուսի վրա ավելացնում ենք կանաչի, ու կավելացնենք ռոկֆոր, պատկերացնում եմ ինչ համով կլինի, եթե մենք ռոկֆորը ասենք Հայաստանում փոխարինենք մեր են հորած կանաչ բաներով, ինչ համեղություն կլինի, այսօր ճիշտն ասած ամուսնուս հետ խոսում ենք այդ մեր ավանդական ուտեսներից, ինքը հարցնում էր, որ ինչա, ու մեկ էլ ասեց, հիշում եմ, որ ձերոնք ասում էին պաներ խաշ, այդ որն է, բան, ու ես իրան այսպես գեղեցիկ բացատրում էի մեր Գյումրվա, այդ մեր մարզի խաշի տեսակը, ես կոնկրետ Գյումրիից չեմ, ուղղակի Շիրակի մարզից եմ, բայց ինքը, ու հիշում եմ, ոնց էին պատրաստում, տատիկս, պապիկս մեր ընտանիքում շատ սիրված էր պաներ խաշը, ու ես էլ ինքս շատ էի սիրում, ասում է, պատրաստի փորձեմ, չնայած ես ինքս չի սիրում, բայց ասում եմ, լավ, ինձ մենակ յուղը կլցնես, ասում եմ, բա պանիրը, բա պանիրն ինչով փոխարինեմ, ասենք սխտորը հանեցի, բա այդ պանիրը, այդ հրաշք պանիրը, հորած պանիրը մեր, ուրեմն հա, այս էլ մի մասը կդնենք, ես մտածել էի, որ ինքը, այսպես ես գնդիկներ եմ անելու, հետո դնեմ սառցարան, որ սառի այդ գունդը, դնեմ մեջը, որ հեշտ լինի աշխատելը, մի քիչ սառի էլի, բայց այսպես էլ է հեշտ, ես այդպես արդեն պատկերացնում եմ իմ պատկերացումներով, իսկ հաջորդը այս սրանով եմ անելու, այս խճողակով, մի հատ այսպես նորից կպցնենք իրար, այսպես բացեմ, սա հենց ափիս մեջ կանեմ, լավ, այս ամբողջը վեցնեմ, քանի որ այս երեքն եմ հենց փորձում, որ լավ լինի, ինձ էլ դուր գա երեխաներին էլ, ամուսինս տանը չէ, բայց համոզված եմ, եթե տանն էլ լիներ, ինքը հաստատ չէ փորձի, որովհետև ինքը, մեր տանը ես եմ սիրում ռոկֆոր, երեխաները այդքան էլ չէ, բայց չգիտեմ, կփորձեր թե չէ, համենայն դեպս մենք ենք այսօր փորձելու, այսպես գնդիկ ենք անում, ես իմ ալիքում ունեմ նաև են լցոնած հավի կրծքամսով և խոզի փակկամսով են գեղեցիկ, որ բաժակի մեջ ենք լցոնում, դա են սկզբի ժամանակներում էր, էջի, երբ սկզբում էր, այնտեղ շատ լավ բաղադրատոմսեր ունեմ, մսային ռուլետը, ուղակի այնքան եմ ցավում, որ այն ժամանակ ես շատ քիչ հետևորդներ ունեի և շատ քիչ դիտումներ ունեն այդ վիդեոները, ուզում եմ այսպես նորից տեղադրել, բայց մեկ-մեկ մտածում եմ, որ դեռ չէ, հիմա պետք չի, բայց համենայն դեպս ես հղումը կթողնեմ, եթե ուզում եք, կարող եք անցնել նաև, եթե ժամանակ ունեք և ցանկանում եք տեսնել, կարող եք անցնել և նաև, տեսեք, այսպիսի գունդ ստացանք, մեկ հոգու համար, մեկ չափաբաժին, այսպես արդեն տեղադրեմ, ուրեմն սրանք հիմա պետք է հավաքենք և չոպիկով ամրացնենք, այս էի չոպիկը, հիմա տեսնենք ոնց ենք անում, այսօր ականատես եք լինում, թե ինչպես ինչ ա կատարվում, ես ինչպես եմ փորձեր անում ուտելիքների, որովհետև նշել էի, որ ունեմ շատ հեղինակային բաղադրատոմսեր, որ ինքս փորձել եմ, այսինքն ինչպես անել, որ տարբերվող լինի, չկրկնվի, այսպես, հատել, այստեղից կամրացնենք,
Այսպեսի գնդիկ ստացան տեսել։ Կարող եք էլի այնպես անել, ոնց որ ես արել եի։ Լավ, եկեք այդ մեկն էլ այդպես փորձենք։ Լավ, գաղափարեր։ Այսպես փորձենք, ուրեմն այս դնում ենք մեջը բաժակի։ Այսպես։ Այս կողքերը վրա ենք բերում, ինքը լավ փակվում է, էլ կարիք չկա չոփիկի։ Այսպես վրա ենք բերում եւ շուռ ենք տալիս։ Տեսեք, այսպես ստացվեց։ Միանգամից էլ չոփիկի կարիք չկա։ Ստացանք փաստորեն 3 տեսակ։ Այսպես, հիմա ես տեսակը տեղափոխեմ ջեռոց, այստեղ մի հատ կարքի կբերեմ ու կվերադառնամ։ Ահա ես վերադարձա, ընդամենը 15 րոպե, եւ ես ուտեսն արդեն պատրաստ է։ Մի հատ տեսեք, այստեղ քինուան է, արագի մեջ, այսպես որոշեցի, թե ինչպես մատուցեմ, որ մի փոքր սիրուն լինի, նեպե դատար կապսե չլինի։ Այսպես որոշեցի, նկարներն էլ կտեղադրեմ, հիմա պետքա փորձենք։ Ուրեմն հիմա պետքա փորձենք, շատ տաք է։ Սկզբում կտրեմ այս աղաթած մսովը։ Տեսեք, այսպես դնեմ։ Ինքը շատ գեղեցիկ, շատ անուշաբույր, ու եթե ես հիմա այս պահին չուտեմ էլ, արդեն ես գիտեմ ինքս, թե ինքը ինչքան համեղ է լինելու, մի փոքր էլ քինուա հետը։ Կներեք, չեմ սիրում լիքը բերանով խոսել, բայց պետքա փորձեմ։ Շատ համով է։ Արդեն պատկերացնում եմ, ինչքան պետքա ունենա սունկը, միսը, ինքը այսպես շատ համեղ է, տեսքը շատ լավն է, շատ լավ պատրաստվեց։ Ուրեմն այս մեկը, հիմա որ ես չկտրեմ էլ, այս մեկը հիշում եք, ինքս նույն սովորական մեր պանիրներով պատրաստվածն է, իսկ այս մեկն էլ նույն խճճողակն է, ուղղակի ես կկտրեմ, որպեսզի տեսնենք, որ մեջն էլ է էփած, հեսա կգոս կուտես օրևս, հեսա կգոս կփորձես։ Վայ, մի հատ նայեք ինչ սիրուն է։ Այնտեղ Անգելինան արդեն կոտորում է իրան, ինքը շատ է սիրում սենց բաները, տեսեք ինչ հյութեղ է, մի հատ էսպես տեսեք ինչ սիրուն է, ուշ հյութեղ շատ։ Լավ, երեքն էլ կտրեմ, էսպես դնեմ, որ էսպես էլ մի հատ նկարեմ, էս էլ երրորդը։ Այս մեկը վաբշե սիրուն է, նայեք մի հատ, շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ։ Ես իրոք խորհուրդ եմ տալիս, պատրաստեք, համոզված եմ, որ շատ կհավանեք, համերը ես հենց այսպես չեմ էլ փորձի, որովհետև արդեն գիտեմ իմ ես ինչ եմ ավելացնում ու ինչ համի է ստացվում այդ համադրություններով, ասեմ, որ շատ համեղ է, անպայման փորձեք, չեք փոշմանի։ Հետո երեխաները կուտեն ու ես հոլովակի ներքևում արդեն մեկնաբանությունների բաժնում իրենց կարծիքն էլ կտեղադրեմ, ով հավանեց, ով չհավանեց, փորձեք, շատ կհավանեք, ես համոզված եմ, շատ գեղեցիկ տարբերակ է, համոզված եմ ձեր հյուրերն էլ շատ կհավանեն։ Այսպես ես արագ գնեմ թող երեխաները ուտեն, իսկ ես շատ արագ վիդեոն մոնտաժեմ եւ տեղադրեմ։ Դե ինչ, կարծում եմ շատ արագ ստացվեց, հարցեր մի գուցե լինեն, մեկնաբանությունների բաժնում կգրեք, ես մեծ սիրով կպատասխանեմ։ Այսօրվա համար այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ այս տարբերակը, թերություններ եթե կան կներեք, որովհետև դե վիդեոյ է, այսպես ես էքսպերիմենտներ եի անում, Ալենը արդեն չի համբերում կողքից, այսպես, օքեյ, դե լավ, դե լավ, տեսություն։ Երեխաներս փորձեցին եւ ասեմ, որ շատ հավանեցին։ Նույնիսկ դժգոհում էին, թե ինչու այդքան քիչ պատրաստեցի, խոստացա, որ վաղնել եմ պատրաստելու։ Ահա սա էլ իմ վարդերը, որ ասել է, եթե կուզեք կնկարեմ, իսկ այստեղ երեքվա պատրաստած հնդկաձավարն է, որը ես մատուցել է 3 տարբեր տեսակի սոուսներով՝ վանջարեղենային, բիստրոգանով և աղացած մսով։